Ushadruqyun, Kaputan Gjun, Professional Arm Fighting Federatia, Taron Mekarqyan! Ushadruqyun dimavorum enk, Taron Mekarqyan, Hayastan! Evi Arkem, Karmir Ankyun, Levani, Kirtadze, Vrastan! Ջերմորեն դիմավորում ենք մեր հյուրերին, Լևանի Կիրտաձե! Ուշադրություն, մենամարտը սկսված է առաջին ռաունդ։
Charasi Roundi. Ուշադրություն, երկրորդ ռաունդ։ Ուշադրություն, երկրորդ ռաունդ։ Ուշադրություն, այս մենամարդում տեխնիկական նոկաուտով հաղթով է ճանաչվում լևանի կիրտաձե Վրաստան։ Ձեր ձապարությունները մեր հյուրին բարեկան մեջ։ Եվ երկե մրցանակը հանձնելու համար Ռինգի հրավիրվում լորու մարզի շիտոկան կարատեի և ջիոջիցու մասնաճյուղի նախագա, Եվրոպայի և աշխարհի չեմպիոն, 2010 թվականի Ուկրաինայում M1 Selection 4 մենամարտ 4-ում հաղթող, 2011-ում պրոֆեսիոնալ MMA-ի հաղթող Լիտվայում, մեր այսօրվա գլխավոր մրցավաշ Վահան Բոջուկյանը։